Բոլոր այս հիմնարկը կոչվում է հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոն։ Այս հիմնարկին չի հաջողվել պահպանել Նիկոլ Փաշինյանի հոգեկան առողջությունը, ավելին ասեմ, հանցավոր անգործություն են այստեղ ցուցաբերել, որովհետև երբ որ իրա ոտով եկել հանձնվել է, հետո թողել են դուրս գնա։ Հելիք չի թողել են դուրս գնա այդ հիմնարկից։ Մի բան էլ այդ պացիենտին թողնում են ելույթներ ունենա։ Հա, չեն գրի ասել, հացուցող բաներ կա, ասեն գոնե լավ, հիմա ձեզ տուն ենք թողում, բայց այտենց աշխատեք ելույթներ չունենալ, ասենք չնյարդայնանալ, առհասարակ չխոսել, որովհետև ձեզ դուք հոգեկան առողջ չեք։ Զսպաշապիկ երևի պետք է Ես գտնում եմ, պետք է իմանալ ով է տնօրեն այս հիմնարկի, մի հատ հարցում Էդգար, այ հարցումներից Էդգարն է շատ լավ, հարցում ուղարկել, թե ինչ հիմունքներով են այս պացիենտին դուրս թողել։ Խի են թողել։ Պետք է մի հատ ճշտել, ասենք, որ անգործություն է մասնագիտական այս հիմնարկի կողմից Նիկոլին թողնել դուրս։ Հələ հերիք չի թողնել, մի հատ էլ չպարտադրել կամ ինչ որ ձև կամ գոնե ռեկոմենդացիա անել, լավ, ասել, գիտեք, ձեզ հակացուցված է ելույթներ ունենալ, առհասարակ քաղաքականությամբ զբաղվել։ Գնացեք խոս խանձեք, ոչխար պահեք, չգիտեմ, լակ եք միտեղ, նենց բաներ արեք, որը չանդրադառնա այլ մարդկանց, հա։